Հայաստանի եւ Արցախի հարգարժան պետական այրեր, արժանապատիվ տեր հայ, հարգելի հայրենակիցներ, իմ ելույթը որոշակիորեն իր բովանդակությամբ տարբերվելու է մինչև հիմա հնչած ելույթներից, որովհետև շատ ավելի կենտրոնանում է Հայաստանի Հանրապետությունում ապաստան գտած արցախցիների սոցիալ-տնտեսական իրավունքների վրա։ Չմոռանանք, որ այսօր բացի Արցախի Հանրապետության սահմանադրության կամ հանրաքվեի օրը լինելուց, նաև աշխարհում նշվում է մարդու իրավունքների միջազգային օրը եւ ըստ էության այսօր Հայաստանում փախստականի կամ տեղահանվածի կարգավիճակ ունեցող արցախցիները հենց այդ միջազգային իրավունքով եւ միջազգային կոնվենցիաներով օժտված են մի շարք իրավունքներով եւ դրանց վերաբերյալ էլ, դրանց շուրջ էլ կկառուցեմ իմ այսօրվա զեկույցը։ Մինչ դա կուզենայի նաև նշել, որ ամեն դեպքում այս թեման մեկուսացված չէ վերադարձի թեմայից, որովհետև բոլորս էլ քաջ հասկանում ենք, որ առանց արցախցիների հավաքականության պահպանմանը Հայաստանի Հանրապետությունում վերադարձի մասին խոսակցությունները ժամանակի ընթացքում մարելու են, որովհետև պետք է լինի այն սուբյեկտը, լինեն մարդիկ, ովքեր որ պետք է կրողը լինեն այդ իրավունքի եւ առաջ մղողը։ Հետևաբար մեր բոլորի ջանքերը պետք է ուղղված լինի առաջին հերթին Հայաստանի Հանրապետությունում մայր հայրենիքում արցախցիների հավաքական ներկայության պահպանմանը։ Սոցիալ-տնտեսական իրավունքներ ասելով, հարգելի ներկաներ, ես կփորձեմ անդրադառնալ արցախցիների սոցիալական ապահովության, կրթության, առողջապահության, զբաղվածության եւ տնտեսական զարգացման հիմնահարցերին։ Թեման բավականին լայն է եւ կարելի է շատ երկար խոսել, մատնանշելով պրոբլեմները եւ առաջարկելով խնդիրներ, կփորձեմ հնարավորինս սահմանված ժամկետում տրամադրել հնարավորինս բովանդակային, բարձրաձայնել բովանդակային հարցեր եւ մատնանշել մեր առաջնահերթությունները։ Երևի թե առաջինը հենց պետք է սկսենք սոցիալական ապահովության բաղադրիչից, որը ամենակարևորներից է մարդկանց կենսագործունեության կամ արժանապատիվ կյանքի ապահովման տեսանկյունից։ Պետք է արձանագրենք, որ եթե տեղահանությունից հետո կարճաժամկետ սոցիալական ծրագրերը որոշակի սոցիալ-տնտեսական կայունություն ապահովել են, ապա դրան հաջորդած քայլերը, մասնավորապես աջակցությունների ծավալի եւ շահառուների թվի կրճատումը, խորացրել է տեղահանվածների սոցիալական ծանր իրադրությունը։ Այս հարցի շրջանակներում ամենակարևոր պրոբլեմը բնակարանային կամ կեցության հարցի հասցեագրումն է։ Գիտեք, որ գոյություն ունի բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագիր, որը ցավոք սրտի, թեև բազմիցս եւ տարբեր հարթակներում բարձրաձայնել ենք, այդ թվում նաև մեր հայրենակիցների հետ ունեցել ենք հանրահավաքներ, իր այսօրվա դրույթներով եւ ձևով ի զորու չէ, չի համապատասխանում տեղահանվածների բնակարանային կարիքների ապահովմանը։ Մի քանի տվյալներ որոշակի, որպեսզի պատկերը ավելի հասկանալի եւ ընկալելի լինի, թեև որոշակի բարելավումների արդյունքում նկատվել է դիմելիության աճ, այնուամենայնիվ փաստն այն է, որ տեղահանությունից 2 տարի անց այդ ծրագրով բնակարան կարողացել է ձեռք բերել 25,000 տեղահանված ընտանիքներից ընդամենը 1500-ը։ Նոյեմբերի 20-ի դրությամբ այդ հավաստագիր կոչվածից ստացել են 3500 ընտանիք, որոնցից 1500-ն է կարողացել իրացնել հավաստագիրը, ըստ էության բնակարանի տեր դառնալ, այսինքն կեցության հարցը լուծել։ Այստեղ ուշագրավ է նաև այն հանգամանքը, որ հավաստագիր ստացած եւ իրացրածների միջև եւս բավականին մեծ տարբերություն կա, եւ սա նշանակում է, թույլ է տալիս ենթադրելու, որ անգամ հավաստագիր ստանալուց հետո մարդիկ չեն կարողանում դրանք իրացնել եւ վերջնականապես լուծել կեցության հարցը։ Սա պայմանավորված է առաջին հերթին նրանով, որ այն համայնքներում, որտեղ որ այդ հավաստագրի արժեքը մեծացել է, զուգահեռաբար աճել է նաև այդ բնակավայրերում անշարժ գույքի արժեքը։ Ինչը խոսում է այն մասին, որ այս նման ծրագրերով այս հարցը կարգավորել երևի թե անհնար է, որովհետև անընդհատ բարձրացնելով կբարձրանա նաև անշարժ գույքի եւ պետք է դիտարկել նաև որոշակի կառուցապատում իրականացնելու, բնակարաններ կառուցելու եւ դրանք տեղահանվածներին տրամադրելու հնարավորությունները։ Ցավալիորեն պետք է արձանագրեմ, որ առաջարկվող ծրագրերը որևէ ձևով չեն խթանում կամ չեն աջակցում արցախցիների հավաքական բնակեցմանը, կոմպակտ բնակեցմանը։ Մեր այս ուղղությամբ մեր պնդումներին եւ մեր առաջարկներին կառավարության կողմից միշտ պատասխան է հնչում, որ իրենք շահագրգիռ չեն արցախցիների գետոյացման հարցում, ինչը կարծում եմ հիմնազուրկ պնդում է, որովհետև հավաքական բնակվելը որևէ ձևով, հատկապես նույն ազգի ներկայացուցիչների շրջանում ապրելը որևէ ձևով գետոյացման չի կարող հանգեցնել։ Ծրագրով սահմանված քաղաքացիության պահանջը շարունակում է մնալ խոչընդոտներից, հա, իրացման խոչընդոտներից մեկը։ Այնուամենայնիվ պետք է ասեմ, որ վերջին շրջանում քաղաքացիության դիմելիության աճ եւս նկատվել է։ Նոյեմբերի 20-ի դրությամբ քաղաքացիության համար դիմել է 23 107 տեղահանված անձ եւ 15 500 տեղահանվածներ ստացել են քաղաքացիություն, եւս 7500 անչափահասներ ծնողների քաղաքացի դառնալու հանգամանքով պայմանավորված եւս ձեռք են բերել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Այս հարցում հանդիպող ամենամեծ խնդիրը կորսված փաստաթղթերի վերականգնման հարցն է եւ վերջին շրջանում նաեւ ներկայացուցչությունում գործող այդ համապատասխան իրավախորհրդատվության հնարավորությունը շուրջ արդեն 200-ից ավելի անձանց հնարավորություն է տվել ստանալ այդ աջակցությունը նաև ներկայացուցչության միջոցով իրենց փաստաթղթերը վերականգնելու համար։ Բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրի ամենամեծ թերություններից մեկը նաև փոքր կազմով ընտանիքների շահերի և նրանց համար, հա, կեցության հարցի կարգավորման անտեսումն է, որովհետև առաջարկվող ծրագրով որևէ ձևով հնարավոր չէ, որ տված գումարի ծավալով 1-ից 3 հոգանոց ընտանիքները կարողանան բնակարանի տեր դառնալ կամ որևէ ձևով լուծեն իրենց կեցության հարցը։ Այս հարցի հրատապության ընկալում կա նաև համապատասխան լիազոր մարմնի կողմից, կոնկրետ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից, բայց մինչ այժմ հստակ լուծում հարցին չի առաջարկվել, անընդհատ ինչ-որ առաջարկներ են հնչում սոցիալական բնակարանների ձևով և այլն, բայց գետնի վրա լուծումները բացակայում են։ Որոշակի մեղմելու համար վերջերս շրջանառության մեջ է դրվել փոքր կազմով ընտանիքների համար երկարաժամկետ վարձավճարի երկարաժամկետ մասնակի հատուցման ծրագիրը, որը բազմաթիվ պրոբլեմներ է պարունակում, օրինակ, սահմանվում է տարիքային շեմ ընտանիքի անդամների համար, սահմանվում է այն, որ այդ ծրագրից օգտվելու պարագայում անձը այլևս զրկում է հավաստագրի ծրագրից օգտվելու հնարավորությունից և ըստ այդմ, ասենք, 10 տարի վարձավճարի փոխհատուցում ստանալուց հետո մարդը ոչ ունենալու է սեփականության իրավունք, ոչ էլ ըստ էության 10 տարի հետո նորից պետք է պետությունը անդրադառնա այդ անձանց կեցության հարցի կարգավորման խնդրին։ Գործում է նաև հրատապ աջակցության ծրագիրը, որը թեև ընթացքի մեջ է, բայց բազմաթիվ ես էլ անձամբ ստանում եմ ահազանգեր, որ տեխնիկական մի շարք խնդիրների պատճառով անձինք չեն կարողանում օգտվել այդ ծրագրից։ Ամենամեծ խնդիրներից մեկը, որ սոցիալական իրավունքների իրացմանը խոչընդոտում է, շտեմարանների առկա, տեղահանվածների շտեմարաններում առկա անճշտություններն են։ Փաստորեն պետք է արձանագրենք, որ տեղահանությունից 2 և ավել տարի անց դեռևս այդ շտեմարանները շտկված չեն, բազմաթիվ անձինք ուղղակի դուրս են մնացած այդ շտեմարաններից և չեն կարողանում իրացնել իրենց իրավունքները։ Թեև ձևավորվել է սոցիալնախարարությունում հատուկ հանձնաժողով այս մասով, բայց պարբերաբար ստանում ենք ահազանգեր, որ հանձնաժողովը պահանջում է այնպիսի փաստաթղթեր, որոնք տեղահանվածները օբյեկտիվորեն, այսինքն բազաների բացակայության պատճառով չեն կարողանում տրամադրել հանձնաժողովին։ Հետևաբար այս հարցը ևս հետագայում պետք է մշտապես ուշադրության կենտրոնում պահել։ Կենսաթոշակների առնչվող հարցերը, շուրջ 30 հազար կենսաթոշակառու ունենք տեղահանված, թիվը որոշակի կարող է աճ է ունեցել վերջին շրջանում։ Կենսաթոշակների ապահովման տեսանկյունից լրջագույն խնդիրներից մեկը, որ արձանագրվում էր, ստաժերի հաստատման խնդիրներ, օրենսդրական որոշակի փոփոխության արդյունքում այժմ մեղմացել է այս պրոբլեմը, բայց հատկապես Արցախի մասնավոր հատվածում աշխատած անձանց պարագայում խնդիրը շարունակում է արդիական մնալ և լուծման միակ տարբերակը դատական ճանապարհն է։ Ինքը իր հետ բերում է և ժամանակի, բավական երկար ժամանակ է պահանջում և նաև ֆինանսական ծախսեր է պահանջում տեղահանվածներից։ Սոցիալական բլոկի մասով այսքանն էի ուզում ասել, բայց խոսենք նաև այլ իրավունքներից, սոցիալ-տնտեսական այլ իրավունքներից, կոնկրետ կրթական իրավունքից։ Այս առումով պետք է արձանագրենք, որ դպրոցական մակարդակում համարյա թե խնդիրները կարգավորված են, շուրջ 17,000 երեխաներ ներառված են Հայաստանի Հանրապետության հիմնական հանրակրթական ոլորտում։ Խնդիր կա նախադպրոցական կրթության հետ, տեղանված երեխաների 60%-ը նախադպրոցական տարիքի չի հաճախում մանկապարտեզներ, բայց սա այս խնդիրը համատարած է Հայաստանի Հանրապետության դեպքում եւ չի վերաբերում միայն տեղանվածներին, այսինքն այս պրոբլեմը Հայաստանում մշտապես առկա է եղել։ Ուսանողների պարագայում գործում է կրթաթոշակի կամ փոխհատուցման, վարձավճարի փոխհատուցման ծրագիր, թեև եղել է խոստում, որ 2025-26 ուսումնական տարում ընդունված ուսանողները եւս օգտվելու են այդ ծրագրից, բայց մինչեւ այժմ կառավարության համապատասխան որոշում չկա, ինչի հետևանքով մեր ուսանողները զրկվել, այսինքն նրանց արգելվել է մասնակցել միջանկյալ քննություններին, միջանկյալ քննություններին չմասնակցելը անմիջականորեն ազդելու է նրանց առաջադիմության վրա, իսկ ծրագիրը սահմանում է առաջադիմության պահանջ՝ 75% եւ ավել առաջադիմություն ունենալու դեպքում է, որ տեղանված ուսանողը կարողանում է օգտվել այս ծրագրից։ Հետևաբար այստեղ եւս խնդիր կա, որ պետք է համապատասխան հասցեագրում ունենա։ Լուրջ խնդիր է նաև այն, որ ոչ պետական բուհական համակարգում ներառված ուսանողները այս ծրագրերից չեն օգտվում, մեր առաջարկներին ի դեմ որևէ լուծում մինչև այժմ չի տրվել, այսինքն այն տեղանված ուսանողները, որոնք որ ոչ պետական բուհական համակարգում են, բայց ունեն բավականին բարձր առաջադիմություն, փաստացի չեն կարողանում ստանալ վարձավճարի փոխհատուցում։ Ուսանողների շրջանում կա իրազեկվածության լրջագույն խնդիր եւ այստեղ կարծում եմ անելիքներ ունենք, ոչ միայն լիազոր մարմինը, այլ նաև մեզանից, այսինքն այն մարդիկ, ովքեր որ այս ոլորտում աշխատում են կամ որոշակի գործունեություն են ծավալում։ Առողջապահության համակարգի մասով կարող եմ ասել, որ երևի թե ինտեգրման տեսանկյունից, ներառման տեսանկյունից ամենահաջողվածներից մեկն է ի համեմատություն մյուս ոլորտների։ Արցախցիների համար հասանելի արտոնյալ պայմաններով առողջապահական ծրագրերը, այստեղ ունենք 80,000 տեղանված անձ, որոնք գրանցվել են առողջության առաջնային պահպանման հաստատություններում, պոլիկլինիկաներում եւ համապատասխան ուղեգրերով կարողանում են օգտվել, արտոնյալ պայմաններով օգտվել բուժօգնությունից։ Շփոթեցնող մոտեցում այնուամենայնիվ կա, որովհետև թե գիտելիքի պակասի, թե այլ պատճառներով մեր քաղաքացիների տեղանվածներին երբեմն ասում են, որ ՀՀ քաղաքացիություն ստանալուց հետո նրանք զրկվում են այդ առողջապահական անվճար բուժօգնությունից, ինչը իրականությանը չի համապատասխանում, եւ պետք է նաև այս ուղղությամբ օգնել, իրազեկել անձանց, որ նման պրոբլեմ չպետք է որ առաջանա։ Խնդիր է նաև պետպատվերների հասանելիությունը, հատկապես տարվա վերջի ժամանակահատվածում այս խնդրին բազմաթիվ ահազանգումներ լինում են, որ դիմում են բուժհաստատություններ, բայց չեն կարողանում ուղեգրվել։ Եվ վերջին մասը՝ զբաղվածության և տնտեսական զարգացման հնարավորությունները, գրանցված ու մշտական զբաղվածություն ունեցող տեղահանվածների թիվը տատանվում է 23-ից 25 հազարի շրջանակներում, այս թիվը ևս որոշակի անդադ փոփոխությունների է ենթարկվում։ Առկա տվյալների վերլուծության համաձայն միջին աշխատավարձը տեղահանվածների շրջանում կազմում է 150 հազար դրամ, ի համեմատություն նշեմ, որ Հայաստանի Հանրապետության ընդհանուրը կազմում է 283 հազար դրամ, այսինքն ընդհանուրից համարյա թե կրկնակի տեղահանվածները ավելի քիչ են վճարում։ Սրա պատճառը ոչ թե այն է, որ տեղահանված են, դրա համար են քիչ վճարում, այլ համալրել են այն հաստիքները, որոնք որ ցածր վարձատրվող են։ Զբաղվածության պետական ծրագրից օգտվել է, եթե չեմ սխալվում, վերջին թվով 3500 անձ։ Այս ծրագրի ձախողված լինելու հանգամանքը խոստովանել եւ ընդունել են նաեւ լիազոր մարմնի ներկայացուցիչները, սակայն մինչ այժմ փոխարինող ոչինչ չի առաջարկվել։ Բացակայում է պետական համակարգված քաղաքականություն տեղահանվածներին վերապատրաստելու եւ աշխատաշուկայում ինտեգրելու ուղղությամբ, բացակայում է կապը բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրի եւ զբաղվածության հնարավորությունների միջեւ։ Տնտեսական զարգացման հնարավորությունների տեսանկյունից նշեմ, որ էլի բացակայում է քաղաքականություն, անգամ չկա վիճակագրություն, օրինակ չեմ կարող ներկայացնել վիճակագրություն, թե Արցախում գործարարությամբ կամ օրինակ գյուղատնտեսական գործունեությամբ զբաղվող անձանցից քանիսն են վերականգնել իրենց գործունեությունը այստեղ, որովհետև ՀՀ էկոնոմիկայի նախարարությունը այս ուղղությամբ որևէ վիճակագրություն չի վարում։ Հետևաբար նաև սա խոսում է այն մասին, որ հարցը պատշաճ ուշադրության չի արժանանում։ Հայաստանի Հանրապետությունում գործող տնտեսական զարգացման ծրագրերը թեև ֆորմալ առումով հասանելի են տեղահանվածների համար, սակայն գործնականում հանդիպող բազմաթիվ խնդիրների պատճառով, օրինակ՝ վարկունակության խնդիր, սև ցուցակներում ներառված լինելու խնդիր բանկերի կողմից եւ այլ տեխնիկական եւ ոչ տեխնիկական բազմաթիվ խնդիրների պատճառով անհասանելի են տեղահանվածների համար։ Այսքանը, շնորհակալություն։